Սովետական շրջանից սկսյալ հաճախ կանանց և աղջիկների, մայրերի գեղեցկության ուրախալի մի տոն ենք նշել, հաճախ անդրադառնալով, հաճախ չանդրադառնալով, թե ինչ գեղեցիկ նաև հոգևոր փորձառության տոնախմբություն են մեզ փոխանցել մեր հայրերը իրենս Սուրբ Աստվածածնի տոների, ոչ միայն այս տոնի, այլև այն 7 տոների, որոնք մենք Սուրբ Աստվածածնին նվիրված ունենք Սուրբ եկեղեցու մեջ և որոնցով փառաբանվում է մայրությունը, գովերգվում է կուսությունը և խորքում բարձրացվում է, այսպես պանծացվում է Աստծուն նվիրվելու կամքը հանձնառությունը։ Եվ Սուրբ Աստվածամոր կերպարի մեջ մենք տեսնում ենք և գորովագին քրոջ և կաթողին մոր և ընդհանուր կանասիության, գեղեցկության այն նարեկացիական գոհար վարդն բառարյալի, այդ վարդեղության, գեղեցիկ բացված ծաղկի և այն բոլոր վերերկրային ասեմ, հաճախ լիրիկական գեղեցիկ զեղումները, որ մենք տեսնում ենք այն արվեստի, մշակույթի, զանազան գործիչների միջոցով վեր բարձրացված, այլ նկարիչներ, այլ քանդակագործներ, այլ երաժիշտներ, այս բոլորի միջոցով ընդհանրապես հոգու ճիչը, հիացմունքի ճիչն արտահայտելու այն մեծ իրողության առաջ, որը Աստծո սիրո արտահայտումն էր մեր նկատմամբ իդեմս Սուրբ Աստվածածնի։ Հանձին այն մաքրամաքուր կույսի, ով աշխարհ բերեց մեզ Տիրոջը։ Եվ ով դարձավ այո, մեզ համար նորօրյա տաճար, որից մեզ համար թարգմանվեց Աստծո խոսքը։ Եվ մենք իմ ամեն մի փոքրի, ամեն մի երեխային գրկած մոր տեսնելիս միևնույն է, գերագույն իդեալ ունենք Աստվածածնի։ Եվ դրա համար կուզենամ, որ այսօր երբ մենք միասին Սուրբ Աստվածածնի տոնի խոթման առաջ ենք, գնահատենք մեր մայրերի, գնահատենք մեր քույրերի, գնահատենք մեր դուստերին, մեր ընկերուհիներին, մեր կանանց, մեր տատիներին, մեր հարևանուհիներին, ուղղակի իրենց մեջ փորձելով մի պահ վերականգնել Աստվածածնի կերպարը, որտեղ ամեն կնոջ մեջ մի քիչ Աստվածածին կա։ Եվ ուրեմն, ուզենամ, որ Աստվածամոր բարեխոսությունը ձեզ բոլորիդ հետ լինի, ձեր ընտանիքների մեջ լինի իբրև մայրական, ամենամեծ, ամենագեղեցիկ միջնորդություն Աստծո մոտ, մեր մեղավորներիս համար։ Որտեղ մենք, փաստորեն, բոլորս նախատեսված ենք սրբության համար, այլ բան է, որ մենք այդպես էլ այդ սրբությանը հասնում ենք թե չէ, բայց մեր գերագույն նպատակը Սուրբ Աստծո սրբության մասնակցությունն է։ Սուրբ եղեք, ինչպես ձեր երեխնավոր հայրն է սուրբ։ Եվ հետևաբար եկեղեցին սրբեր ծնող, սրբեր արտադրող, իրենից սրբեր արտածող կացը։ Արգանդ է հոգևոր, որից իբրև մայր եկեղեցի պիտի ծնվեն նորերը, և դրա համար այստեղ ծնվում են քրիստոնյաները, Քրիստոսին շարունակողները։ Դրա համար Քրիստոս ամեն մի քրիստոնյայի մեջ կա, ամեն մի քրիստոնյայի միջոցով Քրիստոս է այցելում մեկ ուրիշի։ Հետևաբար Աստվածածնի սրբության, մաքրության, Աստծո առաջ խոնարհության, ծանր բեռը, խաչը, որովհետև իրենն էլ պակաս խաչ չէր, հանձնառության կոչը հրավիրում է ամեն մեկիս։ Տղամարդ լինենք թե կին, որովհետև տղամարդիկ էլ իրենց հոգին պիտի նմանեցնեն Սուրբ Աստվածածնի խոնար հոգուն, որ կարողացավ Աստծո առաջ ահավասիկ, քարաջ, իբրև աղախին, տղամարդիկ էլ թող ասեն, իբրև ծառա, իբրև խոսքիդ կատարող, կամ և դրա այդ խոսքի կատարման համար անգամ քարկոծման վտանգ լինի, ես այդ խոսքին հնազանդ եմ, ինչպես որ Աստվածամոր խաչն էր, որովհետև պատկերացրեք մի պահ, որովհետև Հովսեփի պահը չլիներ, ինքը չգիտեր, որ երազով Հովսեփին կտրվի, ինքը չգիտեր, որ Հովսեփին կզգուշացվի, և Հովսեփի պես ուրիշներն էլ պիտի մտածեին, որ անառակություն է, արել տարային, հրապարակ քարկոծեին, ինքը հասկանում է, որ նման վտանգ կարող է լինել, բայց վստահություն է ընդամենը Աստծո, ուրեմն Աստված կհոգա։
Եվ Աստված հոգատ։ Եվ սա էլ մեզ հուշումն է, որ մեր բոլոր խաչերի Աստծո կողմից մեզ տրված հանձնարարությունների մեջ խոնարհ լինենք ու ասենք. եթե Աստված սա տվեց, սրա լուծումներ կտա։ Ուրեմն փառք Աստծո ամեն բանի համար։ Փառք Աստծո, որ ունենք Աստվածածնին, ունենք իրպես բարեխոս ամբողջ աշխարհի համար։ Երկնքիդ հագուրում։ Աստված պահապան բոլոր։ Հիշում եմ մի այդպիսի դրվագ եւ ռուս սուրբերից պիտի մեջ բերեմ, ինչքան էլ այսպես հաճախ բանը չէ, այսպես թե մեր սուրբերը չեն բան, բայց կարևոր չէ։ Աստծո միջամտության չափը աստից համաշխարհային է։ Եվ դավանանքը մի կողմ, հա, եթե մարդը անկեղծ աղոթում է, Աստված հստակ կարող է գալ անգամ եթե Եհովայի վկայի։ Հայտնի մի ռուս սուրբ ունեն, որը իր հիվանդության մահճում, երբ տեսնում է, որ Սուրբ Աստվածածինը, Հովհաննես Առաքյալը, այսպես մի քանիսով գալիս են, եւ Աստվածածինը թեքնում է դեպի Հովհաննես Առաքյալը եւ ասում է. «Սա մեր զարմիցը»։ Ես պիտի մաղթեմ, որ բոլորս էլ հոգևոր կերպով Աստծո զարմը մնանք, որովհետեւ մենք ենք մեր մկրտության պատկանելությամբ։ Այլ բան է, անարակ որդուպես, ընկնում ենք այդ զարմի պատվից, թե մնում ենք այնպես ինչպես հրեշտակների այն դասերն են մնում, որոնք ապստամբի հետևից չգնացին, այլ մնացին Աստծուն իբրև մշտապես գովերքող զվարթուններ։ Այդ զվարթուն լինելու, Աստծուն գովերքելու, Աստծուն հավատարիմ մնալու եւ Աստծո զարմից կոչվելու պատվին արժանանալն եմ մաղթում յուրաքանչյուրիս։ Օրհնյալ լինեք Աստծո սուրբ ոգու շնորհներով, բարության ողջույն, եւ թող մեր Տեր Հիսուս Քրիստոս Քրիստոսը